Մարտի 16-ին եւ լույս 17-ի գիշերը Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի Ալբերտ Ռամաչյապի հրաձիգային զինատեսակներից հրադադարի պահպան ռեժիմը խախտել է ավելի քան 35 անգամ, հայդիրքապահների ուղղությամբ արձակելով շուրջ 450 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են լիակատար վերահսկողություն պահպանել առաջնագծում եւ իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Գրքի շնոր հանդեսացվածը դուրս էր բոլոր չափանիշներից ու պատկերացումներից։ Նարեկացի արվեստի միությունը ճանաչել էր ջերմ ու անկեղծ միջավայր ստեղծել գրողի հետ շփումը վերածելով մտերմիկ զրույցի։ Բազում շնոր հանդեսների մասնակցել եմ, թե այստեղ Արցախում, թե Երևանում, թե ես Բաքվում ապրել երկար տարիների, թե Բաքվում, բայց այդպիսին ես առաջին անգամ եմ տեսնում ես Բաքվում։ Դա անդորինակելի շնոր հանդես է։ Միանգամից անմիջականորեն թե խոսողներին, եթե ներկաներին անկեղծությանը տրամադրում։ Եթե անպայման ուզում ես խոսել, նույնիսկ եթե բարձրաձայնում չես, ապա հոգիդ խոսում։ Միջոցառման մասնակիցն ակամայից դարձավ հանդիսատես եւ ըմբոշնեց գրողի ստեղծագործություններից պատառիկներ, որոնք հիշողություն են, արմատների հիշողություն։ Թվում է, թե անցյալի մի փոքրիկ պատառ հիշողության արդյունքով է ողողվում ու տոհմածառը ծիլ է տալիս, բողբոջում, ծաղկում։ Ուզում ես օրը թեքյակ դառնա, սել, ցավ, հիշողություն խառնի ու շալախի, ոնց որ հացի խմորն ես ունցում։ Գրող, լրագրող, պատմաբան, հրապարակախոս, սցենարիստ Սպարտակ Ղարաբաղցյանի «Արևի բնակավայրը» գիրքը արմատների հիշողության մասին է և այն նվիրվում է Նազենի դստեր անմար հիշատակին։ Գրքում ներառված են պատմվածքներ, ակնարկներ, գրախոսություններ։ «Արևի բնակավայրը» հեղինակի մանկության տունն է, ուր նա վերադարձել է երկար ճամփորդելուց, որպեսզի իր կարոտած սրտին սեղմի մանկության երևելիներին։ Այն իրականության ճշմարտացի նկարագրություն է։ Սպարտակ Ղարաբաղցյանի «Արևի բնակավայրը» գիրքը պատկերում է հայ ոգու նկարագիրը, տոհմականչի արևաբույր ակունքը, սիրո և հավատի բնակավայրում ապրող սերունդների հավերժական ընթացքը։ Առանց հուզմունքի հնարավոր չի կարդալ այդ պատմվածքները, ինչու, որովհետև դա մեր մասին է։ Ես հեղինակի խոսքերը պիտի ասեմ ուղղակի, աշխարհի քարտեզի վրա որտեղ էլ մատը դնելու լինես, տակը հայաստան։ Թե հողին քարին անգամ մատը դնելու լինես, տակը հայի ոսկորն է թափած, և որ հայը աշխարհի աղն է։ Գրքի առաջին շնորհանդեսը տեղի ունեցել Բեյրութում, կատարվեց հեղինակի ցանկությունը նշել գրքի ծնունդը Շուշիում, հետո նաև Երուսաղեմում։ Ղարաբաղցյանի կարծիքով Շուշին սովորական քաղաք չէ, Շուշին Աստծո ծնկանը նստած դրախտավայր է։ Ամեն ազգ իր Երուսաղեմն ունի։ Մեր Երուսաղեմը Շուշին է։ Ասում է, ամեն ազգ իր թթխմորն ունի և Ղարաբաղը թթխմորի դեր է կատարում։ Արցախում ազգի ինքնությունը պահելու խնդիր է դրված։ Սպարտակ Ղարաբաղցյանը լավ զրուցակից է, խոստովանում է, սիրում է զրուցել, բայց զրույցը ամեն մարդու հետ չի ստացվում։ Զրույցի մեջ իմաստ պիտի լինի, իր ստեղծագործություններն էլ, զրույցը նախ և առաջ ինքն իր հետ։ Մեկ-մեկ ասում են, քո գիրքը ինչի մասին, ասում եմ իմ մասին է։ Որովհետև եթե երկիրը իմն է, հեքիաթի տերը ես եմ, ուրեմն այդ ամենի մեջ ես կամ։ Հեքիաթը զրույցը, լավ երգը զրույցը, հոգու հետ բացելը, բանալիով բացելը զրույցը։ Գրողը հպարտ է իր հիշողություններով, իսկ ամենատաքուկն այդ գանձարանում կորցրածի հիշողությունն է։ Առաջինը հիշում եմ, որ ինչ եմ կորցրել ու ինչ եմ կորցրել։ Կորուստնելը, կորուստը եթե չես հիշում, չի գնահատվում։ Սփյուռքն ինչու է ուժեղ, որովհետև չի կորցրել իր հիշողությունը և բարությունը։ Սպարտակ Ղարաբաղցյանն ասում է, որ շնորհիվ Շուշիում կազմակերպված այս հանդիպման ստացավ իր գրքի զրույցը շարունակելու էներգիան, հետո այս հեքիաթը դառնալու է բոլորինը և արթնացնելու է ամեն մեկի մեջ քնած երազանքը։ Սիամանթոյի բանաստեղծություններից կարդաց գրողի ընկեր Մովսես Պագետչյանը։ Սպարտակ Ղարաբաղցյանի սցենարներով նկարահանվել են բազմաթիվ փաստավավիրագրական ֆիլմեր։ Շնորհանդեսն առանձնացավ նաև դրանով, ցուցադրվեց 21-րդ դարի վանդալներ ֆիլմի Շուշիի հատվածը։ Գոհար Ռուստամյան, Բենյամին Ղարախանյան, օր։
Անավարտ գարուններ, Նորերքեջում այսպես են կոչել հուշտերեկույթը նվիրված դպրոցի շրջանավարտներ Սմբատ Սականյանի և Կամո Հովանիսյանի անմար հիշատակին։ 2014 թվականին Սմբատը զոհվել է ադրբեջանցի դիվերսանտների ձեռքով, մեկ տարի անց Կամոյի կյանքն ընդհատվում է դժբախտ պատահարով ծառայողական պարտքը կատարելիս։ Միշտ հիշում են, ինձ թվում է երեխաների դեմքից, աչքերից, դա պարզ երևաց, որ իրենք հիշում են նրանց, միշտ են հիշում։ Նորերքեջի դպրոցում առաջին զանգն առաջին անգամ հնչել է Սմբատի ու Կամոյի և նրանց տարեկիցների համար։ Այսօր Սմբատն ու Կամոն չկան, բայց նրանց մասին դպրոցում հիշում են արտասվելով։ Անգամ ամենափոքրիկները հասկանում են միջոցառման կարևորությունը։ Կրթօջախի դասասենյակներից երկուսն անվանակոչել են երջանկահիշատակ Սմբատ Սականյանի և Կամո Հովանիսյանի պատվին։ Ուզել ենք այս գործերը անենք, թե մանկավարժական կոլեկտիվը, թե գյուղը, ուղղակի սպասել եմ մի քիչ ցավը հանդարտվի։ Ելի մասում շնորհակալություն եմ հայտնում կազմակերպողներին, իվերջում մեր երեխեքի հիշատակը հարգելու, պահելու։ Շատ դաստիարակված երեխեք են եղել ու իրանք պատրաստվում են ավելի բարձրանալ, օրինակ Սմբատ Սականյանը պետք է դառնար օֆիցեր, դոկումենտներ արդեն պատրաստվել, պետք է տայինք, ընդամենը մնացել էր 2 ամիս, որ պետք է գնա սովորի։ Այդ երեխը չկատարին էլ ձև եղավ։ Փոքրիկ գյուղի համար 2 երիտասարդի կորուստը մեծ հարված էր։ Նորերքեջում հուսով են, որ այսպես փոփում են Սականյանների և Հովանիսյանների ցավը։ Կրթօջախի ղեկավարի խոսքով սա նախատեսել էին ավելի շուտ, բայց դժվար էր, ասում է։ Ժամանակը չի բուժում վերքերը, բայց պետք էր այդ ժամանակը։ Փորձել ենք ինչ-որ չափով գոնե սփոփել ծնողների, գոնե ինչ-որ չափով սփոփել, մտածելով, որ դասարանների անվանակոչումը իրենց կհանգստացնի, չէ՞ որ իրենք 11 տարի այս դպրոցն են հաճախել եւ ավարտել։ Գյուղի մանկավարժները վստահ են, Սմբատի եւ Կամոյի անվան դասասենյակներում աշակերտներն ավելի զգաստ են լինելու, մշտապես հիշելով երջանկահիշատակ երիտասարդների կերպարները։ Նրանք այսօր էլ կենթանի են Նորերքեջցիների սրտերում։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։